Նոյեմբերի 6-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցներն իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները և համագործակցելով ոստիկանության Արարատի բաժնի ծառայողների հետ բացահայտեցին արտարժույթի ապօրինի փոխանակման գործարքով զբաղվելու ևս մեկ դեպք։ Նախնական քննությամբ պարզվել է, որ Արարատ քաղաքի Շահումյան փողոցում գործող ոսկյա զարդերի խանութում 46-ամյա Արթուր Սահրադյանը շուրջ 3 ամիս առանց համապատասխան լիցենզիայի կատարել է արտարժույթի փոխանակման գործարքներ, շուրջ 90,000 ԱՄՆ դոլարի արտարժույթի անօրինական արգու վաճառք։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։ 29-ամյա Արա Բաղդասարյանը ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից հոկտեմբերի 7-ից հետախուզվում էր առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։ Նոյեմբերի 14-ին նրան քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները հայտնաբերել են Երևանի Սեբաստիայի փողոցի տներից մեկում ու բերման ենթարկել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 14-ից 15-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքերն էլ բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 2 դեպք, բացահայտվել է գողության 7, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության 2, բռնաբարության կամ բռնաբարության փորձի և կողոպուտի 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 6, մարմնական վնասվածք հասցնելու և գույքի դիտավորությամբ ոչնչացնելու 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 10-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության քրեական հետախույզները իրացնելով ստացված տեղեկությունները Շենգավիթի բաժնի ծառայողների հետ համատեղ Երևանի Զաքյան ու Խորենացու փողոցների խաչմերուկում հայտնաբերելու բաժին բերմանն ենթարկել Արթուր Մուրադյանին։ Երևանի Շահորի փողոցի բնակիչ 27-ամյա Մուրադյանը հոկտեմբերի 5-ից ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից հետախուզվում էր իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափի թմրամիջոց ների ապօրինի շրջանառության մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Արթուր Մուրադյանը տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Նոյեմբերի 11-ին սեմինար դասընթաց անցկացվեց ոստիկանության Կոտայքի մարզային վարչությունում։ Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի օպերատիվ հետախուզական գործունեության ու կրիմինալիստիկայի ամբիոնների դասախոսներ Բենյամին Ալեքսանյանն ու Արտակ Ղազարյանը Կոտայքի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների հետաքննիչներին ու համայնքային ոստիկաններին ներկայացրին դեպքի վայրի զննության քրեաիրավական մարտավարությունը, դեպքի վայրի զննության տեսակներն ու առանձնահատկությունները։ Քննարկվեցին նաև հետաքննության մարմինների գործունեության առարկներին ճիշտ քրեաիրավական գնահատականներ տալու, նյութերի նախապատրաստման ու նախադեպային որոշումների կիրառման հետ կապված մի շարք հարցեր։ Սեմինար դասընթացները շարունակական են լինելու։ Երթևեկության անվտանգության բարելավման և ճանապարհատրանսպորտային պատահարների նախականխման նպատակով 2017 թվականի նոյեմբերի 16-ից Երևան քաղաքի Տիգրան Մեծի պողոտայում Տիգրան Մեծի պողոտա Մհեր Մկրտչյան փողոց Խաչմերուկի հարակից տեղամասի հետիոտնային անցման հատվածում կկատարվի երթևեկության կազմակերպման փոփոխություն։ Փոփոխության ընթացքում Տիգրան Մեծի պողոտայի նշված չկարգավորվող հետիոտնային անցման հատվածում կտեղադրվի հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող լուսացույցային օբյեկտ և այսուհետ տվյալ հետիոտնային անցումով տրանսպորտային միջոց ների ու հետիոտների երթևեկության հերթականությունը հետիոտների միջամտությամբ կկարգավորվի լուսացույցի ազդանշաններով։ Նոյեմբերի 11-ին Իջևան ճամբարակ ավտոճանապարհի հարևանությամբ հոսող Աղստև գետի ափին հայտնաբերվել է միջահասակ սպիտակամաշկ 30-ից 35 տարեկան կնոջ դիկ։ Կնոջ հագին եղել է լուսանկարում պատկերված հագուստ ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Այս տարվա հոկտեմբերի 9-ին Կոնվերսբանկի Սայատնովայի մասնաճյուղում տեղի ունեցած ավազակային հարձակումը կատարելու մեղադրանքով հետախուզվող 29-ամյա Պյոտր Ցիգանկովի գտնվելու վայրի մասին հավաստի տեղեկություններ հայտնող կամ նրա հայտնաբերմանը իրական աջակցություն ցուցաբերող անձինք համաձայն օպերատիվ հետախուզական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ոստիկանության կողմից կստանան խոշոր դրամական պարգևատրում։ Զանգահարել 011 58 16 61 55 31 61 56 48 21 կամ 010 56 12 32 հեռախոսահամարներով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը երաշխավորում է տեղեկություններ տրամադրող անձի գաղտնիությունը։
Ոստիկանության Սևանի բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներով հետախուզվում է Արման Սիմոնյանը։ 18-ամյա Սիմոնյանի գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Սևանի բաժին կամ զանգահարել 102-010-59-07-02-02-161-2-20-02 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Սևանի բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներով հետախուզվում է Տիգրան Գրիգորյանը։ 25-ամյա Գրիգորյանի գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Սևանի բաժին կամ զանգահարել 102-010-59-06-02-02-161-2-20-02 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգիրք հոդված 124 մաս 15 վարորդի կողմից տրանսպորտային միջոցից իրեր եւ առարկաներ նետելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով։ Եղեք տեղեկացված։